Շուշի մերձակայքում մարտերը շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կատարում են իրենց խնդիրները հակառակորդին զրկելով նախաձեռնողականությունից։ Արավոտյան ճակատային գծի բոլոր հիմնական ուղություններով թշնամական ուժերի հարձակման փորձերը վերսկսվել են։ Գիշերը պաշտպանության բանակի ստորաբաժանումները պաշտպանողական մարտեր են վարել ճակատային գծի հարավարևելյան, հարավային և հարավարևմտյան ուղություններում։ Մի հատ հենա Շուշի Քարինտակ հատվածում ինտենսիվ մարտեր են ընթացել թշնամական հայտնաբերված խմբավորումների դեմ, որի արդյունքում թշնամին կորցնելով մեծ քանակությամբ ուժեր նահանջել է։ Էսի ասկոլկից է մերը։ Էսի դժվար էլ հասցներ գրանատ քաշեր դներ տակ։ Յուրային զորքերը զբաղեցրել են առավել նպաստավոր բնագծեր։ Նշված ժամանակահատվածում ճակատային գծի տարբեր ուղություններում ոչնչացվել է թշնամական ուժերին պատկանող 1 տանկ, 4 միավոր ավտոտեխնիկա և 8 անոթաչու թռչող սարք։ Հարավարևմտյան հատվածում ընթացող գործողությունների արդյունքում բանակային ստորաբաժանումները հարգրավել են նաև թշնամական 1 տանկ և հրետանային միջոցներ։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանն էլ հայտնել է, որ մերոնք վաղ առավոտյան ևս մեկ ադրբեջանական ԱԹՍ են խփել։ Հովանեսյանը ևս մեկ անգամ կոչ է արել ուղղակի վստահել մեր բանակին։ Վստահենք մեր զորքին ու սպասենք։ Ադրբեջանա-թուրքական ուժերը շարունակում են պատերազմական հանցագործությունները, կրակի տակ պահելով Արցախի խաղաղ բնակավայրերն ու բնակչությանը։ Ստեփանակերտը հրթերակոսվում է հեռահար հրթիռներով, Տիրախակետում բազմաբնակարան շենքեր են, բնակելի թաղամասերը հանրային ու տնտեսական նշանակության օբյեկտները։ Այս տարածքներում ռազմական որևէ օբյեկտ չկա։ Ստեփանակերտից բացի գիշերը խաղաղ բնակավայրերում պահպանվել է հարաբերական հանգիստը, հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Արթուր Խաչատրյան, լուրեր։